1991-ից Երևանի կամերային նվագախմբի գլխավոր դիրիժոր հանդիսացավ, 1959-ից ԽՍՀՄ պետ կինոյի սիմֆոնիկ նվագախմբի դիրիժոր, 1986-ից գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր, Ռուսաստանի Դաշնության ժողովրդական արտիստ, վաստակաշատ Էմին Խաչատուրյանը. Նրան բաժին ընկավ նորանկախ Հայաստանի ամենադժվարին շրջանը. Սակայն նրա կամային հատկանիշների շնորհիվ ոչ միայն պահպանվեց ու ներկայանալի մնաց կամերային նվագախումբը, այլև նոր, երիտասարդ ուժերով համալրված շարունակեց իր առաքելությունը։ Անվանի դիրիժորի օրոք կատարվեցին բազում ձայնագրություններ, որոնք այսօր մնայուն արժեքներ են ու հարստացնում են մեր երաժշտական ոսկե ֆոնդը։ Հազար 1997-ին Հայաստանի և Երևանի կամերային նվագախմբերը միավորվում են Հայաստանի պետական կամերային նվագախումբ անվամբ և գեղարվեստական ղեկավարը նշանակվում դիրիժոր Արամ Գարաբեկյան։ Իտալիայում մասնագիտացած և մեծ փորձառություն ունեցող դիրիժորի ավանդը մեծ է վերակազմավորված նվագախմբում։ Իրեն բնորոշ նվագացանկի ինքնատիպ ընտրությամբ Արամ Ղարաբեկյանը նոր լիցք հաղորդեց ոչ միայն նվագախմբին, այլև երևանյան երաժշտական կյանքին։ Կատարվող երկերի ոգու բացահայտումն ու մեկնաբանումը սեփական անհատականության հարազատ շեշտումով դարձան դիրիժորի անշփոթելի ձեռագիրը։ Սկիզբ առավ երաժշտությունը ժողովրդին հասանելի դարձնելու անհրաժեշտ ծրագիրը, որի շրջանակներում Հայաստանի մարզերում ու Արցախում իրականացվեցին բարեգործական համերգներ։ Հանրույթին հանձնվեց հայ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններից կազմված 3 ձայնասկավարակներ։ Թողարկվեցին Գառնիում և Զվարթնոցում կայացած բացօթյա բացառիկ համերգների տեսասկավարակները, որոնք իդեպ ցուցադրվեցին նաև աշխարհի մի շարք հեղինակավոր մշակութային հեռուստաալիքներով։ Այսօր էլ շարունակվում են նվագախմբի կեսդարյա գործունեության լավագույն ավանդույթները։ Թվականից նվագախմբի ղեկավարումը ստանձնած Վահան Մարտիրոսյանը համագործակցության իր ճկուն գործունեությամբ ծրագրերին մասնակից է դարձնում ճանաչված ամենատարբեր կատարողների ու մենակատարների։ Ուշագրավ են Հայաստանի պետական կամերային նվագախմբի նորօրյա ելույթները նաև տարբեր երգչախմբերի հետ։ Ամենահեղինակավոր բեմերում ու համերգասրահներում աշխարհահռչակ երաժիշտների ու նվագախմբերի հետ հանդես եկած անվանի դաշնակահարը այսօր առաջնորդվում է համաշխարհային փորձով։ Հաստենք, որ տաղանդավոր կոլեկտիվը ծանրակշիր, ահռելի ներդրում ունի Հայաստանում կամերային մշակույթի տարածման ու արմատավորման գործում, ակնհայտ է, որ նա անցել է իրեն հատկացված ճանապարհի դեռևս փոքր մասը միայն։ Բարի ընթացք ու բեղուն գործունեություն սիրված նվագախմբին ու շնորհավոր ծնունդդ Հիսնամյա Հոբելյար։